զեկույցով հանդես գալու հնարավորություն ընձեռելու համար եւ ողջունում եմ նմանատիպ նախաձեռնությունները, որոնք որ մեր քաղաքական հանրային կյանքում պակասում են այնքանով, որ խոսքը, խոսողները կարծես թե շատ-շատ են, աղմուկը հանրային կյանքում շատ է, բոլորն էլ ինչ-որ բան ասելու իրավունք ձեռք են բերել եւ գրեթե բոլորն էլ ինչ-որ մի բան ասում են, բայց կան թեմաներ, որոնց շուրջ շատ ավելի լուրջ, ծանրակշիռ, հիմնավորված, փաստարկված եւ հեռատեսություն պարունակող մոտեցումներ են անհրաժեշտ, իսկ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի քաղաքական միտքը հանրային եւ մասնագիտական մեր կարող ուժերը կարողանան նաև միասին աշխատել։ Ես այսօրվա մեր հավաքը այդ միասին աշխատելու, միասին մտածելու, միասին տեսնելու եւ հետևություններ անելու հնարավորություն եմ որպես դիտարկում։ Շնորհակալ եմ այս նախաձեռնության համար։ Անվտանգությունը այս ժամանակակից աշխարհում գրեթե թիվ 1 խնդիրն է գրեթե բոլոր հասարակությունների համար։ Ես նայում եմ նաև սոցիոլոգիական բոլոր այն հարցումները եւ ուսումնասիրությունները, որոնք իրականացում են աշխարհի տարբեր հատվածներում, եւ եվրոպական հասարակության համար անվտանգությունը թիվ 1 խնդիրն է մտահոգությունների եւ սպառնալիքների, մարտահրավերների իմաստով, եւ Մերձավոր Արևելքում, եւ Կենտրոնական Ասիայում, եւ Հյուսիսային Ամերիկայում։ Շատ քիչ տարածաշրջաններ կան, որտեղ անվտանգությունը այնպես մոռացված կամ ոչ այդպիսի էական խնդիր է։ Անվտանգությունը շատ նման է թթվածնի, եթե կա, չենք նկատում, եթե չկա, անմիջապես սկսում ենք փնտրել եւ հասկանալ, թե ինչով ենք փոխարինելու կամ որն է դրա լուծումը։ Մենք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո մեր ժողովուրդը, մեր պետականությունը ուղիղ բախվեց անվտանգային պրոբլեմների հետ։ Մենք եւս մեկ անգամ հասկացանք ինչ է սպառնալիք, ինչ է մարտահրավեր, ինչու ենք մենք խոցելի, երբ որ հաշված ժամերի ընթացքում ինքնիշխան պետականությունը կորցնում է տարածք, երբ որ ունես մի իշխանություն, որը ընդհանրապես ոչ միայն չի հետապնդում, այլ չի էլ հասկանում եւ ինքն էլ իրադարձությունների հետեւից վազողի դերում է, հետեւաբար հասարակությունը ինքը հայտնվում է արդեն բազմաշերտ խոցելիության տիրույթում։ Ու էլ չեմ խոսում պարենային անվտանգության մասին, էներգետիկ անվտանգության մասին, կոմունիկացիոն անվտանգության մասին, կիբեր անվտանգության մասին, տեղեկատվական անվտանգության մասին, բարոյահոգեբանական եւ մնացած բոլոր բաղադրիչների մասին, որը մարդը ինքը որպես բնության եւ հանրային հարաբերությունների սուբյեկտ, բնականաբար պետք է բոլոր իմաստներով կարողանա զգա անվտանգության այդ բոլոր բաղադրիչների գոյությունը, որպեսզի կարողանա պետության միջոցով եւ նրա կազմում ապահովի իր բնականոն գործունեությունը։ Մենք 2007 թվականին Հայաստանի Հանրապետությունն ուներ ազգային անվտանգության ռազմավարություն, որը բավական երկար ժամանակ, 13 տարի պատասխանում էր Հայաստանի Հանրապետության բոլոր անվտանգային, արտաքին քաղաքական եւ ներքին խնդիրներին։ Դրանից ծնվել էր բազմաթիվ փաստաթղթեր, առաջնորդող փաստաթղթեր բոլոր պետական եւ հանրային կառույցների համար, եւ մեր ժողովուրդը հստակ գիտեր, որ պաշտպանված է, իր շահերը ոտնահարված չեն, առկա բոլոր պրոբլեմների եւ թերությունների, խնդիրների հետ մեկտեղ Հայաստանի Հանրապետությունն ունի հասկանալի կանխատեսելի զարգացման ճանապարհ։ 2020 թվականին սրանք փոխեցին ազգային անվտանգության ռազմավարությունը, ինչ որ փաստաթուղթ հրամցրեցին հասարակությանը, որը իհարկե քննադատվեց, բայց անմիջապես եղավ 44-օրյա պատերազմը, եւ այսօր մենք վերջին 5 տարիներին, կարելի ասել, Հայաստանի Հանրապետությունը չունի ազգային անվտանգության ռազմավարություն։ Այսինքն պարզ չի, թե Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին, ներքին, ռազմական, ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական, ռազմադիվանագիտական եւ մնացած բոլոր պետական եւ հանրային խնդիրների գործունեությունը, գործառույթները ինչ նպատակով է կառուցում, ինչ նպատակի վրա է կառուցում։ Այդտեղից էլ ծնվում է այն համոզմունքը, որ այո, ազգային անվտանգության ռազմավարություն սրանք կամ չեն կարողանում մշակել, որովհետև չեն հասկանում ինչ է կատարում աշխարհում եւ չեն կարողանում տեսնել, թե որոնք են այն գլխավոր առաջնորդող խնդիրները եւ առաջնահերթությունները, որոնք պետք է սահմանվեն եւ դրանց հասնելու ճանապարհները, որոնք պետք է մատնանշվեն, կամ էլ ուղղակի չեն ուզում դա անեն, որպեսզի գլխավոր խնդիրը դրանց չտուժի, այսինքն իրանց գոյության պաշտպանությունը, որպես իշխանություն գոյության պաշտպանությունը, իրանց իշխանության վերարտադրումը։ Իսկ որ ազգային անվտանգության ռազմավարություն գրեն, էլ չեն կարողանալու մի օր թուրքերին սիրաշահեն, մի օր ռուսներին, մի օր ամերիկացիներին, մի օր եվրոպացիներին եւ սեփական ժողովրդի անվտանգության, սեփական պետության տարածքային ամբողջականության խաթարումների հաշվին ապահովել իրենց իշխանության գոյությունը։ Ազգային Իսկ գուցե դա կոմպլեմենտար է, դուք օրինակ ինչ եք առաջարկում։ Կոմպլեմենտարության հետ պահի ռազմավարություն ունեն։ Չէ, կոմպլեմենտարության հետ դա որևէ կապ չունի։ Ազգային անվտանգության ռազմավարություն ունեն բոլոր պետությունները, նույնիսկ այսօրվա իրավիճակում կան երկրներ, դրանք իհարկե խոշոր երկրներն են, որոնք 6 ամիսը մեկ, մեկ տարին մեկ վերանայում են այս կամ այն դրույթները։ Չի կարող պետությունը չունենալ ազգային անվտանգության ռազմավարություն։ Մեզ անհրաժեշտ է որպես առաջարկ, ես դրա մասին բազմիցս խոսում եմ, շատ արագ մշակել ազգային անվտանգության ռազմավարության նոր մոդելի ռազմավարության տարբերակ։ Կարճառոտ կարող եք ասել այդ հիմնական ուղղությունները ձեր դիտարկմամբ։ Հիմնական ուղղությունները արտաքին քաղաքականություն, ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական խնդիրներ, արցախցիների վերադարձի իրավունք, Հայաստանի Հանրապետության պաշտպանական քաղաքականությունը, պաշտպանունակության խնդիրները, կիբեր եւ տեղեկատվական անվտանգության հարցեր, ներքին անվտանգության, համերաշխության, հանդուրժողականության եւ հանրային համախմբման խնդիրներ, պետական ինստիտուցիոնալ համակարգի զարգացում, Հայաստան-Սփյուռք հարաբերություններ, կրթական համակարգ, բարոյահոգեբանական համակարգ, տնտեսություն, տնտեսական տարբեր ճյուղերի համաչափ զարգացման եւ տնտեսության կողմից պետական անվտանգային քաղաքական խնդիրների սպասարկման ներդաշնակեցում։ Այսինքն սա կարճաժամկետի եւ երկարաժամկետի խնդիրներ են, մտահաղացումներ, առանց որի հասարակությունը գոյություն ունենալ չի կարող։ Այլապես հարց առաջանում, ինչի համար է մեր հասարակությունը հարկ տալիս եւ ինչի համար են այդ գումարները վճարվում, բացի իհարկե աշխատավարձ եւ ավելավճար տալուց։ Այսինքն ո՞րն է դրված խնդիրը, որին մեր հասարակությունը համատեղ ձգտում է։ Այսօրվա փոփոխական աշխարհում եւ անկայունությունները շքերթում, որ աշխարհում տեղի է ունենում, էլ ավելի շատերն ասում են, որ այդ դժվար է լինելու, բա ոնց տեսնենք 5 տարի հետո, մարդիկ կան 1 տարի հետո չեն կարող, մարդ կա մի շաբաթ հետո չգիտի ինչ անելու, սա ճիշտ հարցեր են, բայց դա երբեք չի կարող արդարացնել հասարակության, պետության համար ազգային անվտանգության ռազմավարության բացակայությունը։ Մենք հետո, երբ որ դրա ժամանակ, այսպես ասած, չակերտավոր կամ երբ որ մեզ թվա, թե արդեն պատրաստ ենք դա անելու, նայում ենք, տեսնենք ոչ սփյուռք ունենք, ոչ պետական կառույցներ, ոչ ինստիտուցիոնալ կարգ, ոչ էլ դրան համար պատրաստ հասարակություն իր բոլոր անհրաժեշտ բաղադրիչներով։ Իսկ կարծում եք, որ Սփյուռքն էլ պետք է մասնակից դառնա այդ ռազմավարության մշակման։ Սփյուռք ունեցող բոլոր պետությունները իրենց ազգային անվտանգության ռազմավարություններում կամ առնվազն պետական քաղաքականության մեջ Սփյուռքին հատկացնում են հստակ դերակատարություն։ Սփյուռքը քո հասարակության, քո հանրության, քո տեսակի մի մասն է, առանց որի դու չես կարող ասել, որ լիարժեք արդեն իրականացնում ես քո արտաքին քաղաքականությունը։ Սրանք, որ փորձում են իրական Հայաստան անվան տակ Հայաստանի քաղաքացի հասկացությունը կտրել հայրենակից հասկացությունից եւ դուրս թողնել Սփյուռքի հսկայական հատվածին Հայաստանի պետական քաղաքականությունից, որովհետեւ այդպես իրանց հարմար է, որովհետեւ Սփյուռքին չեն կարողանում վախացնել եւ վերահսկել, սա ամենասխալ քաղաքականություններից մեկն է, ինչպես ժամանակին ասվել է, Հայաստանը Սփյուռքով մի պետություն է, առանց Սփյուռքի բոլորովին այլ պետություն է։ Այս հենց պետականության զարգացման եւ ամրապնդման համար է անհրաժեշտ Սփյուռքը, բայց քանի որ մենք նորից եմ ասում, փոփոխություններ աշխարհում եւ մեր շուրջը տեղի են ունեցել շատ, հետեւաբար նաեւ Սփյուռքի դերակատարությունը, Հայաստան-Սփյուռք գործակցությունը եւս պետք է վերանայվի, վերարժևորվի եւ Սփյուռքի առջեւ նաեւ կամ Սփյուռքի կազմակերպությունների առջեւ դրված խնդիրներն էլ արդեն տարբեր պէտք է լինեն։ Պարոն Զաքարյան։ Որպես ամփոփում, ազգային անվտանգության ռազմավարության մշակում նոր մոդելի ռազմապաշտպանական քաղաքականության եւ զինված ուժերի արդիականացման նոր հայեցակարգի մշակում, ինչը այսօր բացակայում է, չես կարող մի օր այս երկրից զենք առնել, մի օր մյուս երկրից զենք առնել, այսինքն ազատ շուկական բաց խանութ մանգաս, ինչ որ մի հատ մի փոքր բան առնես, այդ ուրիշ բան է, բայց սիստեմատիկ պաշտպանություն կազմակերպելու համար տենց բաց խանութներ փնտրելով չես կարող դու քո պետության անվտանգությունն ապահովել։ Արտաքին քաղաքականության առաջնահերթությունների հստակեցում եւ հասկանալի, վստահելի գործընկերային արտաքին քաղաքականություն, որը աշխարհի համար հստակ լինի, որ Հայաստանի եւ հայ ժողովրդի վերաբերյալ հարցեր քննարկելիս պետք է Հայաստանի իշխանությունների հետ խոսել, ոչ թե Թուրքիայի, Ռուսաստանի կամ Միացյալ Նահանգների կամ Բրյուսելի հետ։ Լավագույն դեպքում, եթե խոսելու լինեն ընդհանրապես, ոչ թե գործեն, հետո մեզ տեղեկացնեն, որ ձեր մասով սենց իրավիճակը զարգացել, արդեն ավարտվել։ Եվ ներքին համերաշխության, բարոյահոգեբանական խնդիրների, այս եկեղեցու դեմ պայքարի, այս ամբողջ այս խաթարիչ եւ խոչընդոտող հանգամանքը մեր հասարակության մոտ բացասական անդրադարձ եւ անպաշտպանության, անվտանգային նոր մարտահրավերի եւ սպառնալիքի նաեւ իրավիճակ է ստեղծում։ Այս անհրաժեշտ է, որպեսզի հայկական, համահայկական ամբողջ ներուժը, անվտանգային ամբողջ միջավայրը մենք կարողանանք ձևակերպել այնպես, որպեսզի մեր դաշնակիցները այնտեղ երևան, որպեսզի մեր թշնամիներն այնտեղ երևան։ Ես միշտ այդ հարցը տալիս եմ։ Վաղ եթե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը զորավարժություններ անեն, ովքեր են լինելու կամ ով է լինելու հավանական հակառակորդ, ում դեմ են, ինչի դեմ են զորավարժություն անում։ Էլ չեմ խոսում ես հակաահաբեկչական գործողությունների մասին, էլ չեմ խոսում սահմանային անվտանգության խնդիրների մասին, էլ չեմ խոսում կենսաբանական սպառնալիքների մասին, որոնք որ կան, գոյություն ունեն եւ դա չնկատել չի կարելի։